Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Պուտինի հետ հանդիպման ժամանակ. Կարդացեք բախտախնդիր ռևանշիստներ. Կարդացեք Քոչարյան, Սարգսյան, Բակո, Արկադի և նրանց սպասարկող քաղաքական գործիչներ. Կարդացեք դաշնակներ և հանրապետականներ. Կարդացեք դավաճան և ազգակործան պատուհաս բարբարող և հայհոյող ակտիվիստներ. Կարդացեք Արցախի միտինգավորներ և Ֆրանսիայի հրապարակի նոյեմբերի 5-ի միտինգի հաճախորդներ. Առաջին, Հայաստանի տարածքով անցնող հաղորդակցությունները պետք է լինեն պաշտոնական Երևանի ենթակայության տակ։ Երկրորդ, Լեռնային Ղարաբաղի հարցում Երևանի համար ընդունելի են հայ-ադրբեջանական միջպետական հարաբերությունների հաստատման ռուսական նախագծով առաջարկված մոտեցումները։ Երրորդ, Հայաստանի համար կարևոր է, որ ադրբեջանական զորքերը դուրս գան մեր սուվերեն տարածքից, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի այն հատվածից, որը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների պատասխանատվության գոտում։ 4. Հայաստանը պատրաստ է ցանկացած պահի ապաշրջափակել Ադրբեջանի հետ տարածաշրջանային հաղորդակցությունները։ 5. Հայաստանն ակնկալում է Ռուսաստանի հստակ դիրքորոշումը Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրսբերման հարցում։ Կարդացեք, իմ սիրելի Հայաստանի քաղաքացիներ։ 30 տարուց ավել սպասել եմ Հայաստանի այնպիսի ղեկավարի, որին Ռուսաստանի ղեկավարը դրսում դիմավորի, անձրևանոց պահի, իսկ ներսում ականջները կախ լսի նրա քաղաքական և դիվանագիտական ապտակները։ Ռուսներին քծնող ռևանշիստներ, Արցախի իշխանություններ և հրապարակում հավաքված ղարաբաղցիներ, տեսակ թե ինչպես Պուտինը բերանը ջուր առավ, երբ Ալիևը հայտարարեց, որ Ղարաբաղի հարց չկա, որ Ղարաբաղի հարցը լուծվել է 2 տարի առաջ։ Ձեր շատ սիրելի Պուտինը չկարողացավ պաշտպանել 2 ամիս առաջ արած իր առաջարկությունները, կամ ինչպես դուք եք ասում ռուսական տարբերակը։ Չհամոզվեցիք, որ Պուտինը դատարկախոս շարլատան է, որ Վալդայում արված իր հայտարարությունը բլեֆ էր, որ ինքն ու Ալիևը մի սանրի կտավ են, որ Ռուսաստանի համար Ղարաբաղը և Ղարաբաղցին ոչինչ չարժեն։ Այսքանից հետո նորից հույսը կապել Ռուսաստանի և Պուտինի հետ առնվազն խելապակասություն է։ Facebook-ի իր էջում գրում է Լյովա Եղիազարյանը։ Հոկտեմբերի 31-ին Սոչիում տեղի ունեցած բանակցային բազմաձևաչափ քննարկումներից հետո, որոնք ամփոփվեցին Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջին դեմքերի Եռակողմ հանդիպումով, տարածվեց այդ հանդիպման արդյունքում ընդունված համատեղ հայտարարությունը, որը փաստորեն 2020 թվականի նոյեմբերի 9-ից ի վեր 3 ղեկավարների ստորագրությամբ արդեն 4-րդ հայտարարությունն է՝ նոյեմբերի 9-ը, 2021 թվականի հունվարի 11 և նոյեմբերի 26, և այժմ արդեն 2022 թվականի հոկտեմբերի 31։ Ընդունված հայտարարությունը հղում է անում նախորդ 3-ին արձանագրելով հավատարմությունը չակերտավոր այդ պայմանավորվածությունների անվերապահ կատարմանը և միաժամանակ նշելով, որ համաձայնել են գործադրել լրացուցիչ ջանքեր, որոնք ուղված կլինեն մնացած խնդիրների անհետաձգելի լուծմանը, ներառյալ հումանիտար բլոկի հարցերը։ Այստեղ անկասկած ներառվում է նաև հայ գերիների վերադարձի հարցը, ինչը իհարկե հույժ կարևոր է։ Միևնույն ժամանակ, սակայն, այդ արձանագրումներով հանդերձ առանցքային հարցն այն է, թե նախորդ 3 հայտարարություններից հետո իրողությունների ֆոնին որքանով կարող է գործունակ կամ կենսունակ լինեն 4-րդը, այն դեպքում, երբ նախորդ 3-ը խախտվել են, այն էլ մի քանի անգամ և կոպտորեն։ Այդ համատեքստում մեծ հարցական է առաջացնում նաև հոկտեմբերի 31-ի հայտարարության այն դրույթը, թե պայմանավորվել են ձեռն պահ մնալ ուժի կիրառումից կամ դրա սպառնալիքից և քննարկել ու լուծել բոլոր խնդրահարույց հարցերը բացառապես ինքնիշխանության, տարածքային ամբողջության և սահմանների անձեռն մխելիության, փոխադարձ ճանաչման վրա, համաձայն ՄԱԿ կանոնադրության և ԱԼՄԱԱԹ-ի 1991 թվականի հռչակագրի։ Ադրբեջանը ձեռն պահ կմնա ուժի կիրառումից կամ դրա սպառնալիքից, եթե մինչ այժմ իր քաղաքականությունը գործնականում կառուցել է հենց դրա վրա։ Ռուսաստանն ի վիճակի է ապահովել այդ պայմանավորվածության իրագործումը։ Թե հոկտեմբերի 31-ին Սոչիում տեղի ունեցած բազմահարկ բանակցությունն ու Եռակողմ նոր հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության համար ընդամենը
Regional ազդեցության պայքարում սեփական տեղի եւ դերի ամրացման հարցը լուծելու միտված գործընթաց էր, որն առավել երկարաժամկետ գործողությունների հիմք է, սակայն ամենևին ոչ բացարձակ երաշխիք։ Համենայն դեպս Եռակոմ հայտարարության մեջ ներառված է նաև ռուս խաղաղապահների հանգամանքը, որի առանջությամբ նշվում է, որ շեշտադրվել է խաղաղապահ առաքելության պահանջվածությունը ռեգիոնում իրավիճակի կայունության համար։ Միաժամանակ Եռակոմ հայտարարությունն արձանագրում է երկու նոր բաղադրիչ Ռուսաստանի Դաշնության մոդերատորական դերակատարումով։ Ըստ հայտարարության, հանդիպման մասնակից կողմերը շեշտադրել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դրական մտնոլորտի կարևորությունը, ինչն ապահովելու համար դիտարկվում է միջխորհրդարանական ձևաչափով Ռուսաստանի միջնորդական մասնակցությամբ Եռակոմ շփումների միտքը եւ երկխոսությունը հասարակական շրջանակների եւ կրոնական առաջնորդների մակարդակով ռուսական միջնորդությամբ։ Վերջում արձանագրվում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդները ողջունել են հարավային Կովկասի կայունության եւ ծաղկման համար Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերության կարգավորմանը համակողմանի նպաստելու Ռուսաստանի պատրաստակամությունը։ Մի կողմից բավականին պարզ է Եռակողմ 4-րդ հայտարարության շարադրանքը, մյուս կողմից իհարկե ինչպես նախորդ 3-ը, այն առավել եւս այդ նախորդների հարաբերական ընթացքի ֆոնին առաջացնում է բազմաթիվ հարցեր եւ պարունակում հարցականներ։ Իհարկե դրանք խոստով անել է նաեւ Պուտինը Եռակողմ հանդիպման ավարտի իր խոսքում նշելով, որ ոչ բոլոր հանգամանքներն է հնարավոր եղել համաձայնեցնել եւ շատ ձևակերպումներ, որ նախապես համաձայնեցվել եւ ամրագրվել էին հայտարարության տեքստում, մասնագետների մակարդակում, դուրս են մնացել 3 երկրների ղեկավարների մակարդակով համաձայնեցված վերջնական տարբերակից։ Իհարկե մնում է գուշակել կամ սպասել զանազան արտահոսքերի, թե հատկապես ում համար անընդունելի կետեր են դուրս մնացել տեքստից, մյուս կողմից տարօրինակ կլիներ, եթե Սոչիի հանդիպումից հետո հայտարարվեր, թե համաձայնեցվել են բոլոր հարցերը։ Ավելին, գործնականում հոկտեմբերի 31-ի հայտարարությունը թերևս այն մասին է, որ համաձայնեցված միակ հարցը գուցե այն է, որ Հայաստանն ու Ադրբեջանը չեն գործելու ռեգիոնում Ռուսաստանի շահերի դեմ, իսկ միմյանց դեմ կգործեն թե ոչ, սա արդեն կախված է բոլորովին այլ հանգամանքներից։ Բոլոր դեպքերում հնարավոր չէ իհարկե պնդել այդ գնահատականը, քանի որ ի վերջո իրադարձությունների հերթական զարգացումը ցույց կտա, Սոչիում մուկ է ծնվել, թե լեռ։ Դա առաջինն ըստ ամենայնի կփորձի արևմուտքը, մասնավորապես ԱՄՆ-ն, որը մոդերատորության աշխույժ ձեռնոց է նետել Ռուսաստանին, և Սոչիի հանդիպմանը զուգահեռ ռեգիոնալ այցով Կովկաս է ժամանել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Եվրոպայի և Եվրասիայի բյուրոյի ղեկավարը։ Մյուս կողմից կարծես թե նկատելի է, որ այս պարտիան Ռուսաստանը խաղում է Իրանի հետ, որը Սոչիի հանդիպումներին զուգահեռ տարածեց տեղեկություն, որ նոյեմբերի 1-ին Թեհրան կայցելի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ըստ իրանական մեդիայի, նրա այցի ընթացքում նախատեսվում է նաև փաստաթղթերի ստորագրում։ Միաժամանակ, ինչպես նկատել էինք առավոտյան անդրադարձում, ուշադրության էր արժանի Սոչիից առաջ Իրանի արտգործնախարարի հեռախոսազանգը Բաքու, որի ընթացքում նա խոսելով Բայրամովի հետ հայտնել էր, որ Իրանը դեմ է ռեգիոնալ հարցերի լուծման նոտար տերությունների ներգրավմանը։ Անկասկած է, որ պայքարը ոչ միայն ավարտված չէ, այլ թերևս մտնում է նոր փուլ։